Անվտանգություն, ինքնիշխանություն, վճռականություն, դիմակայունություն։ Եվրամիությանն անդամակցություն, զարգացած տնտեսություն, ուժեղ բանակ, վստահելի դաշնակիցներ։ Ազգային արժանապատվություն, միասնականություն, համերաշխություն, պատասխանատվություն։ Օրենքի գերակայություն, անկախ դատարան, կոռուպցիայի մերժում։ Բարձր աշխատավարձ, անվճար բարձրագույն կրթություն, հասանելի առողջապահություն, արժանապատիվ թոշակ։ Հանուն Հանրապետության, քո ձայնը խորհրդարանում։ Կատարիր գնումների իդեալ համակարգիր խանութ սրահներից և յուրաքանչյուր 290 000 դրամ գնումների դիմաց ստացիր 29% զեղչ և լրացուցիչ 29 000 դրամի ապրանքներ քո ընտրությամբ։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի կողմից բացահայտված ընտրական հանցագործությունների վերաբերյալ քննվող քրեական վարույթով փաստական տվյալներ են ստացվել առ այն, որ արտերկիր աշխատանքի մեկնած Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիների նկատմամբ ունեցած նյութական կախվածությունն օգտագործելով Ռուսաստանի Դաշնությունում բիզնես գործունեություն իրականացնող անձինք Ուժեղ Հայաստան կուսակցության համակրի և այլ անձանց հետ նախապատրաստել են վերջիններին տեղափոխել Հայաստանի Հանրապետություն, հարկադրելով մասնակցել Ազգային ժողովի ընտրություններին և քվեարկել իրենց նշած կուսակցության օգտին։ Այդ փող տվողը, ну, ոչ թե փող տվողը, այդ հարցերում, չգիտեմ, բենզինալուծակայանը, գազալուծակայանը կամ դիզելը կամ ուտելիքի, այդ փողերը գնում է, չես, իմ աղբեր, էլի, իրանով ա գնում։ Ասենք հիմա նայ, ահագին ժողովուրդ են տարել դե, իմիջիայլոց այդ որ ասի, մենակ մի 35 հոգու չափ, էտապն է, էլի, վախտին ասեմ, մի 10-12 կար, ավելացրել եմ, հայկական անձնագրերով են, ասենք, այդ որ պետք լինի, ասենք, կարան գան, որոշեմ մասնակցեն։ Մի իրանց ընդ ուզում եմ զբաղացնեմ, բայց մի քիչ լուրջ պրոյեկտներ լինի, էլի։ Մենք էլ այդ ժողովուրդին քո կարծիքով բանը բանին որ հասնի, ասենք, երբ ա պետք բերել ստեղ։ Մինչև մի քանի օր առաջ, էլի, 10 օր առաջ, почти։ Հուլիսի 7-ին։ То есть, грубо говоря, հենց պրազդնիկները սկսում ա մեկը բան, դրանից այդ պրազդնիկների վաղ գա։ Չարս, էլի, տոմսերն էլ կատաստրոֆա, չէ՞։ Աշկից մի հատ ավտոբուս մտածեք, վարձեք բերեք։ Ես պիտի մայիսի սկզբներին գնա, տոմսերը արդեն նայում եմ, լավ թանկացել է։ Այսինքն ամսի 3-4-ին է ստելն, մաքսիմում մինչև 5-ը հերիք ա, չէ՞։ Հա, բան չէ։ Ռուսաստանից, Մոսկվայից կոնկրետ ասում են, որ հանկարծ, եթե անգամ անցնի էլ Նիկոլը, ով ուժեղ տղա է, հիմա կոնկրետ առ ինչքան 830 հոգի հայ, Ռուսաստանի։ 830 հոգի այդ ֆիրմայում հայ աշխատող կա։ 830-ին, ասում է տնօրենն է, իր ազգանունը ռուսական է, ջոկեր, բայց ինքը հայ է։ Իր մերը հայ է։ Սաղ, վաղը չմյուս օր, ամսի 15-ին, 15-ին, ասաց 32 հատ մեքենա, իր ֆիրմա ավտոներ, ասել է կլերես, լցվեք Հայաստան։ Էդի այդ ֆիրմը։ Նույնը գրասենյակում են անում։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեն հորդորում է բոլոր քաղաքացիներին, այդ թվում արտերկրում բնակվող մեր հայրենակիցներին, խստորեն պահպանել ընտրական օրենսդրության պահանջները, բացառել ընտրողների կամքի վրա ցանկացած անօրինական ներգործություն և ձեռնպահ մնալ ընտրական գործընթացի բնականոն ընթացքը խաթարող գործողություններից։ Կոմիտեն հավաստիացնում է, որ իրականացնելու է բոլոր տեղեկությունների համակողմանի և խիստ ստուգում, ինչպես նաև ձեռնարկելու է օրենքով նախատեսված բոլոր միջոցները հանցավոր արարքների լիարժեք բացահայտումն ապահովելու համար, անկախ դրանց կատարման վայրից և ներգրաված անձանց շրջանակից։